Փոփոխություններ։ Հայաստանի Հանրության հիմնական ակնկալիքը, ինչը կառավարող կուսակցությունը սկսել է դեռ սահմանադրության նորացումից հետո, համալրելուն զուգահեռ նաև զտելով սեփական շարքերը։ Պատվիրակի ակնկալիքը համագումարը սկսվելուց առաջ։ Բոլոր համագումարները նախանշված են առաջիկա ծրագրերը իրականություն դարձնելու։ Ես խորին համոզմամբ այս համագումարը նույնպես առաջիկա նախանշված ծրագրերը իրականություն դարձնելու, երկիր դարձնելու, այս երկիրը մեր երկիր դարձնելու։ Խնդրում եմ, որ մեր աղոթքներում հիշենք սահմանին կանգնած մեր հայ զինվորին, աղոթենք առ Աստված, որ ՀՀԿ-ի փոփոխությունները տեսանելի են միջոցառման հենց սկզբից եւ լսելի հրապարակային գործունեությամբ զբաղվող անդամների խոսքի առումով։ Մենք հետևողականորեն փոխել ենք կուսակցական գործիչների կողմից նախկինում շատ տարածված խոսելաձևը, կամահարական կամ վիրավորական պատասխանելը ընդդիմախոսներին, ուժի դիրքերից հանդես գալը, ծաղրելը եւ այլն։ ՀՀԿ-ի գաղափարախոսության առանցքը պատմականորեն ձևավորված հիմնարար արժեքների ու բարոյական նորմերի պահպանումն է։ Նպատակը անցյալում ստեղծված ու հաստատված արժեքները սերնդեսերունդ փոխանցել է։ Առաջիկա 2-3 տարին ՀՀԿ առաջնորդի խոսքով խիստ կարևոր են լինելու սահմանադրության անցումային դրույթները կյանքի կոչելու առումով։ Հանրային կյանքում կուսակցությունների դերի բարձրացումով պայմանավորված ինքնաբերաբար կանհետանան այսպես կոչված մարդկուսակցությունները։ Անխուսափելի է դառնում քաղաքական միավորների խոշորացումը, դրանց հիմնական շարժիչ ուժն են դառնալու գաղափարակից համախոհները։ 2016-2018 թվականների փուլը պետք է լինի հնարավորինս կայուն, սահուն եւ անցնցում։ Մենք, որպես համախոհների թիմ, այդ ընթացքում պետք է հանդես գանք որպես առաջնորդող եւ սկզբունքային, բայց միևնույն ժամանակ բանակցող, միջնորդող, հակասությունները հարթող ուժ։ Վերջին ամիսների թերևս ամենակննարկվող թեմայի նոր կառավարության առնչությամբ։ Վարչապետին ու կառավարության նոր անդամներին երկրի ղեկավարը եւս մեկ անգամ հայտնեց կուսակցության անվերապահ աջակցությունը, ողջունելով իրենց շարքերը համալրելու նրանց որոշումը։ Վստահ եմ, որ պարոն Կարապետյանի խանդավառ ոճն ու կառավարիչի տաղանդը լիովին կբացահայտվեն այս պաշտոնում եւ նոր ոգևորություն կբերեն մեր թիմի անդամներին։ Այժմ առաջնահերթ խնդիրը 2017-ի գարնանը ընտրությունների անբիծ կազմակերպումը։ Կուսակցությանը հենց այսպիսի վստահության քվե է անհրաժեշտ։ Ասեմ նաև, որ գալիք ընտրություններում վստահության քվե ստանալու պարագայում մեր կառավարությունը կրկին կգլխավորի վարչապետ Կարեն Կարապետյանը, շարունակելով իրագործել արդեն իսկ նախանշված ծրագիրը։ Երկրի ղեկավարը չշրջանցեց նաև սոցիալական խնդիրները, աղքատության մակարդակի ցուցիչը, որը չնայած նախորդ ֆինանսատնտեսական համաշխարհային ճգնաժամին, մեր տնտեսության իրական աճի շնորհիվ հաջողվեց որոշակիորեն նվազեցնել։ Սակայն, ասաց նախագահը, բնակչության կարիքներն էլ են փոխվել։ Երիտասարդները ձգտում են ապրել ինքնաբավ, եւ այդ առումով կա առաջընթաց։ Եթե 2006 թվականի մեկ բնակչի ապահովվածությունը բնակարանային ֆոնդի մակերեսով կազմում էր 23.6 քառակուսի մետր, ապա 2015 թվականին այդ ցուցանիշը կազմել է 31.3 քառակուսի մետր կամ աճել է ավելի քան 30%-ով։ Մեր երկիրը որպես հետճգնաժամային իրավիճակին արձագանքող դարձել է լավագույններից մեկը։ Այժմ հերթը տնտեսվարողներինն է, գործարարի ստեղծարար մտքինը։ Ուժեղ Հայաստան, ահա մեր ազգային գաղափարը, որը կարող ենք նաև անվանել ազգային երազանք կամ նպատակ։ Համոզված եմ, սա այն գաղափարն է, որ կմիավորի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ համայն հայությանը։ Մեր երկրում հասարակական համաձայնությունը պետք է կառուցվի հենց այս գաղափարի շուրջ։ Այն պետք է դառնա նոր պայման, համերաշխության նոր բանաձև բոլորի համար։ Հայաստանը միջազգային հարաբերություններում պատասխանատու կանխատեսելի գործընկեր է, հանձնառությունները բծախնդրորեն կատարող։ Մեր արտաքին քաղաքականության նպատակն ու միջազգային հարաբերություններում ներգրավվածության բանաձևը աշխարհում գործընկերների հետ հարաբերությունների խորացումն է, Հայաստանի բարեկամների թվի ավելացումը։ Ռուսաստանը մեր դաշնակիցն է։ Ամերիկյան նոր վարչակազմի հետ աշխատելու ենք նոր խթան հաղորդել բարեկամական գործընկերությանը։ Շարունակելու ենք զարգացնել հարաբերությունները եվրոպական երկրների հետ, հիմնվելով մեր ընդհանուր քաղաքակրթական արժեհամակարգի վրա։ Հուսով ենք Եվրամիության հետ հաջողությամբ ավարտել բանակցությունները հարաբերությունների նոր իրավական շրջանակի շուրջ։ Ուրախությամբ ենք արձանագրում Չինաստանի հետ վերել կապրող հարաբերությունների փաստը։
Այս արձանագրումներից հետո նախագահն անդրադարձավ Ադրբեջանի թեմային, նշելով ապրիլին պատերազմի սանձազերծումն ու պատերազմական հանցագործությունների կատարումը խաղաղ բնակչության ու ռազմագերիների հանդեպ, Հայաստանի ղեկավարն ընդգծեց, որ այդ ագրեսիան լուրջ հարված էր բանակցային գործընթացին, եւ կարգավորման ջանքերը բաժանվել են ապրիլից առաջի եւ հետոյի։ Թե առաջ, թե հետո մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Հայաստանը եւ Արցախը պատերազմ սկսելու պատճառ չունեն։ Սա է մեր եւ Ադրբեջանի մոտեցումների ամենաէական տարբերությունը։ Խորապես համոզված եմ, որ Արցախի հարցը կարող է լուծվել միայն խաղաղ բանակցությունների ճանապարհով։ Բանակցությունները հաջողությամբ պսակելու համար անհրաժեշտ է, որ կողմերը բանակցեն բարեխղճորեն, սակայն ոչ պակաս կարևոր է, որ կողմերը նաև հստակ եւ իրատեսորեն գնահատեն ուժերի առկա հավասարակշռությունը։ Ապրիլյան իրադարձություններն ապացուցեցին, որ Բաքվում իրատեսության հետ կապված լուրջ խնդիրներ կան։ Դա ակնհայտ է հենց իրենց հրապարակային հռետորաբանությունից։ Փաստն այն է, որ մեր բանակը լուծեց իր առջև դրված ռազմական խնդիրը, լինելով պաշտպանվող կողմ։ Ադրբեջանը հանկարծակի նախահարձակ լինելով իր ռազմաքաղաքական խնդիրները լուծել չկարողացավ։ Մեր դիրքորոշումն անփոփոխ է։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը կարող է լուծվել միայն Արցախի ժողովրդի ազատ ինքնորոշմամբ։ Մնացած բոլոր հարցերը ածանցյալ են։ Մնացած բոլոր հարցերը կգտնեն իրենց տրամաբանական ու արդար լուծումը խնդրի կարգավորմանը զուգահեռ։ Քանի դեռ այս հիմնական խնդիրը կա, քանի դեռ անորոշության է մատնված Արցախի կարգավիճակը, որևէ այլ հարց լուծում չի կարող գտնել։ Ադրբեջանի նախագահը շատ է սիրում բառային աճպարարություն անել, ասաց Հայաստանի նախագահը։ Մերթ խոսում է միջազգային հանրության կողմից Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչելու հարցում իր վրա գործադրվող ճնշման մասին, մերթ էլ նույն առոգանությամբ նույն միջազգային հանրության կողմից իրենց դիրքորոշումը լիովին կիսելու մասին։ Մենք հստակ գնահատում ենք տարածաշրջանում եղած ուժերի հավասարակշռությունը։ Մենք Բաքվում գրավելու եւ կապիտուլյացիա պարտադրելու ռազմաքաղաքական խնդիր չենք հետապնդում, սակայն նաև շատ լավ գնահատում ենք, թե ինչ տեսակի անդառնալի կորուստ կարող ենք հասցնել հակառակորդին։ Կարծում եմ ավելի մանրամասնելու կարիքը չկա։ Մենք չենք մտնելու սպառազինության մրցավազքի մեջ, փոխարենը լավ ենք պատկերացնում մեր զինված ուժերի խնդիրը, որը լուծելու համար մեր ռեսուրսը լիովին բավարար է։ Զինված ուժերի առանցքային միավորը մարդն է, զինվորը, այլ ոչ թե զենքը, ասաց նախագահը։ Այո, սահմանին կանգնած մեր զինվորը խիզախ մարտիկ է, բայց նա բազմապատիկ անգամ խիզախ է, երբ իր թիկունքում միասնականություն է զգում, բոլորիս միասնական ոգին։ Հիշենք, որ 1992-94 թվականների մեր հաղթանակների մեջ պակաս դեռ չուներ նաև այն փաստը, որ Ադրբեջանի ներքին քաղաքական դաշտում քաոս էր տիրում։ Սա կարևոր դաս է, որ երբեք չպետք է մոռանանք, եւ սա որևէ կերպ չի էլ նսեմացնում մեր զինվորների, մեր սպաների, մեր ողջ ժողովրդի խիզախությունը։ Հայաստանի զինված ուժերը պետք է լինեն աշխարհում լավագույններից մեկը։ Դրա համար մենք ունենք ամենակարևոր նախադրյալը՝ անփոխարինելի հարստությունը, որ մեր խրոխտ զինվորներն ու սպաներն են։ Նոր նախարար Վիգեն Սարգսյանը լավ է սկսել աշխատանքը, ասաց երկրի նախագահը։ Նրա այդ քննարկումների արդյունքում պայմանավորվել են, որ բացի բանակի մարտունակությունից պետք է ընդգծված առաջընթաց արձանագրվի գնումների, ռազմական կրթության ոլորտներում եւ ռազմաբժշկական հաստատությունների աշխատանքում։ Կարեն Կարապետյան, Վիգեն Սարգսյան, Արփինե Հովհաննիսյան, Սամվել Ֆարմանյան։ Քվեարկությամբ ընդգրկվելով ՀՀԿ-ի գործադիր մարմնի կազմում, այս քառյակին է վերապահված իշխող կուսակցության աշխատանքի նոր արյուն, նոր լիցք հաղորդելը։ Ես որևէ պաշտոն ստանձնելիս միշտ հեռու եմ եղել այն մտքից, որ գալիս եմ որևէ բան զրոյից սկսելու կամ փոխելու։ Նամանավանդ հանրապետական կուսակցության պարագայում, որ ունի շատ մեծ փորձ եւ երկար տարիների առաջնորդության փորձ այս երկրում, ես եկել եմ աջակցելու եւ օգնելու այն, ինչ կուսակցությունը արել է երկար տարիներ եւ
կարծում եմ, որ այդտեղ ունենալու ենք հաջողություններ։ Եվ ամենավերջում փոքր, բայց հաճելի դետալ։ Լրագրողների աշխատանքի համար ստեղծված հրաշալի պայմանները, որը եւս կարելի է դասել այսօր բազմիցս հնչեցված դրական փոփոխությունների շարքին։ Շնորհակալ եմ։ Արթուր Գրիգորյան, Էդգար Դավթյան, Առաջին ալիք։